Արդեն TV-ի եթերում առումրեմն ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները, բարև ձեզ։ Վերաքննիչը մերժել է Ռոբերտ Քոչարյանի պահանջը պարտադրել Նիկոլ Փաշինյանին ներողություն խնդրել իրենից։ Վերաքննիչ դատարանը մերժել է Հայաստանի երկրորդ նախագահ 2008-ի մարտի 1-ից 2-ի արյունալի իրադարձությունների գործով սահմանադրական կարգը տապալելու մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի և նրա պաշտպանի կողմից ներկայացված բողոքը, որով նախկին նախագահը դատարանին խնդրում էր պարտադրել Նիկոլ Փաշինյանին հրապարակայնորեն ներողություն խնդրել իրենից։ Միևնույն ժամանակ, մինչև մարտի 1-ի գործի քննության ավարտը արգելել Փաշինյանին հրապարակայնորեն մեկնաբանել Քոչարյանի վերաբերյալ քրեական գործերի հետ կապված հանգամանքները։ Ռոբերտ Քոչարյանի կողմը հայցում պնդել էր, որ դատարանը վարչապետի պաշտոնակատարին պետք է պարտավորեցնի հրապարակայնորեն ներողություն խնդրել հետևյալ արտահայտության համար։ Կամ թեկուզ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու մեկնաբանությունը, ասում է, անձեռն մխելի է, ինչը նշանակում անձեռն մխելի, այսինքն կարելի է մարդկանց սպանությունը կազմակերպել ու ասել «ես անձեռն մխելի եմ»։ Այդ որտեղ է այդպես գրած, ըստ դատական տեղեկատվական համակարգի վերաքննիչ քաղաքացիական դատարանը եզրահանգել է, որ Եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածի առաջին մասի համաձայն յուրաքանչյուր ոք ունի ազատորեն արտահայտվելու իրավունք, որը ներառում է սեփական կարծիք ունենալու, տեղեկություններ և գաղափարներ ստանալու և տարածելու ազատությունը առանց պետական մարմինների միջամտության և անկախ սահմաններից։ Դատարանը գտել է, որ պատասխանող կողմը, այսինքն Փաշինյանը, լիարժեքորեն օգտվում է Եվրոպայի կոնվենցիայով և Հայաստանի սահմանադրությամբ երաշխավորված ազատ արտահայտվելու իրավունքից և որ բողոք բերած անձիպնդումները հիմնավորված չեն։ Նախկին նախագահի պաշտպանական կողմի կարծիքով ներկա պահին Ռոբերտ Քոչարյանը հանդիսանում է մարտի 1-ի գործով մեղադրյալ, և վարչապետի խոսքը կարող է էականորեն ազդել նշված գործի ընթացքի վրա ու առաջացնել անմեղության կանխաբարկածի խախտում։ Նիկոլ Փաշինյանի խոսնակի պատասխանը Լուկաշենկոյի հայտարարություններին, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Արման Եղոյանն անդրադարձել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությանը, թե ինչու Նիկոլ Փաշինյանն Ադրբեջանին զենք վաճառելու հարցը չի բարձրացնում նաև Ռուսաստանի առջև։ Ցավոք, պարոն Լուկաշենկոն շարունակում է փակ հանդիպումների բովանդակությունը հրապարակելու պրակտիկան։ Պարոն Լուկաշենկոն հերթական փակ հանդիպումից հրապարակել է միայն այն, թե ինչ է ասել ինքը, և չի հրապարակել այն, թե ինչ պատասխաններ է ստացել Հայաստանի Հանրապետության վարչապետից, ասել է Եղոյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահի հետ քննարկումներում, մշտապես այդ թվում պարոն Լուկաշենկոյի հիշատակած հանդիպման ընթացքում, մասնավորապես բարձրացրել է Ռուսաստանի կողմից Ադրբեջանին վաճառվող զենքի խնդրահարույց հարցը։ Հայաստանը տրամադրված է շարունակել քննարկումները ՀԱՊԿ շրջանակում կազմակերպության անդամ երկրների փոխադարձ դաշնակցային պարտավորությունների լիարժեք կատարումը ապահովելու ուղղությամբ։ Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան հեռակաբանավեճը շարունակվում է։ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստանն այսօր տարածած հայտարարության մեջ հակադարձել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանին, պնդելով, թե վերջինս փորձում է հանդես գալ իբրև քաղաքական հալածյալ։ Երեկոյան Facebook-յան իր էջում Էդմոն Մարուկյանը հակադարձել էր վերջին օրերին Գագիկ Ծառուկյանի թիմակիցների կողմից իր հասցեին հնչող վիրավորանքներին և մեղադրանքներին, շեշտելով, որ իրենց դեմ Գագիկ Ծառուկյանը պատերազմ է սկսել հանրայինի եթերում տեղ ունեցած բանավեճից հետո, մասնավորապես իր այն հայտարարության համար, որ հին համակարգը հեղափոխությունից հետո քանդվել է, իսկ Ծառուկյանը իր քաղաքական ուժով հին համակարգի մի մասն է։ Շուրջ 40 րոպե տեղովությամբ իր ելույթում Մարուկյանը Ծառուկյանին հիշեցրել էր նրա քաղաքական անցյալը, որ նա 2007 թվականից, լինելով ներկայացվածությամբ երկրորդ ուժը խորհրդարանում, նախ ծառայել էր Ռոբերտ Քոչարյանին, ապա Սերժ Սարգսյանին։ Ի պատասխան Բարգավաճ Հայաստանի մամուլի խոսնակի տարածած հայտարարության մեջ նշվում է, թե այդ Էդմոն Մարուկյան ն է քանիցս կոմ քվյարկել և պաշտպանել նախագահ Սերժ Սարգսյանի կառավարությունների ծրագրերը։ Հիմա ով է նախկին իշխանությունների հետ համագործակցողը, հարցնում են ԲՀԿ-ից, շեշտելով, թե կուսակցության հիմնադիրը ոչ թե Ռոբերտ Քոչարյանն է, այլ Գագիկ Ծառուկյանը։ Եթե Քոչարյանը որևէ կապ ունենար ԲՀԿ-ի հետ, ապա այսօր կուսակցությունը կլիներ Քոչարյանի կողքին։ Փոխադարձ մեղադրանքներ և հերակաբանավեճը շարունակվում է։
Արարատիները պահանջում են քաղաքապետ Հայկյանի հրաժարականը, Արարատի քաղաքապետարանի մոտ այսօր հավաքված մի խումբ բնակիչները պահանջել են քաղաքապետ Հայկ Հայկյանի հրաժարականը։ Հայկյանը հանրապետական կուսակցության անդամ է, Արարատի քաղաքապետն է 2013 թվականից։ Ողոքի ակցիայի մասնակիցները պնդել են, որ Հայկյան անցած 5 տարիների ընթացքում որևէ բան քաղաքի համար չի արել եւ 2013 թվականին էլ ընտրվել է ընտրակաշարքի շնորհիվ։ Ամենախելացին կլինի, որ ինքը դիմում գրի եւ անձամբ հրաժարական տա, ասել է բողոքավորներից մեկը։ Հայկ Հայկյանը մինչդեռ համարում է, որ ինքը լեգիտիմ քաղաքապետ է եւ չի պատրաստվում հրաժարական տալ։ Այդ քաղաքացիները ընդամենը 15 հոգի են, ասում են՝ դու հին մարդ ես, դու պիտի գնաս, երիտասարդները պիտի գան ղեկավարեն։ Ես էլ ասել եմ, եթե կգնաք կհավաքեք 4000 ստորագրություն, ես հրաժարական կտամ։ Այս մասին ArmDM-ին ասել է Հայկյանը։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրահոսին, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Տաթև Այվազյանը։